անկարապես անձան հանգստաս մեջ օղակաթը Աբովյանի ես մի խնդրանք ունեի ցանկանալի կլիներ Միլիտոսյան Արաքսյան ուներ 38 բալ ինչքան չեմ կասկածում բայց նրա տվյալները ինձ թվում է ավելի բարձր կարող եք դասել ես խնդրեի նրան նկատի ունենակ դա ես էլ եմ իդեպ մտածում որ նոր գյուղից չէ այո Ես էլ եմ մտածում, որ ինքը մի քիչ ավելի արժանի, կձգտենք իրեն սատարել մյուս անգամ։ Շնորհակալություն Զանգի համար, Նելի Ավետիսյանը Ագարակ գյուղից է ներկայանում, Նելին մասնակցությամբ բուժքույր է, պաստորեն երկրորդ մասնակցություն ես որոշել ձեռք բերել։ Ոչ, սա իմ վաղեմ երազանքն է, և սա կարելի ասել առաջինն է և իմ կյանքն է երկը։ Լավ, ինչ ես երգում, Գուսանաշոտ Սարի Սիրուն Յար, խնդրեմ. Sari me khak ber, akhshi ish me khak.